Factor TV հյուրը ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանը բարձես։ Պարոն Եղոյան, նախ Եվրոպական թեմայից էլ սկսենք։ Հայաստանը հրավիրվել է մասնակցելու հոկտեմբեր 6-ին Պրայայում տեղի ունենալիք Եվրամիության ոչ պաշտոնական գագաթնաժողովին, Guardian-ի տեղեկություններով քննարկվելու է Եվրոպական քաղաքական համայնքի ձևավորումը մի մարմնի, որը միտված է լինելու մայր ցամաքում անվտանգության ապահովմանը և գաղափար Ֆրանսիայի նախագահ Մակրոնին է միավորել, այսպես համայնքի ժողովրդավարությունները, թեև Ադրբեջանի անունն էլ կար այստեղ իհարկե հարց է առաջանում, բայց Հայաստանը մասնակցելու է այս միջոցառմանը։ Ենթադրում եմ, որ այո, տեղեկություն այսօրվա է, չեմ կարող, այսինքն դեռ քննարկումներ չեն եղել, բայց ենթադրում եմ, որ այո։ Երբ որ Մոլդովան եւ Ուկրաինան դարձան Եվրամիության անդամակցության թեկնածու, իսկ Վրաստանը հավանական է, որ դառնա, դե Բելարուսն ու Ադրբեջանը ինչ որ շատ անհույս վիճակ է ժողովրդավարության իմաստով, հարց առաջացավ Հայաստանում, արդյոք քաղաքական իշխանության օրակարգում կա Եվրամիության անդամակցելու ընդհանրապես գաղափար, թե չկա, այսինքն կար չկառավարող ուժը մտադիրը Հայաստան դարձնել Եվրամիության անդամակցության թեկնածու։ Եկեք նախ նայենք, թե Ուկրաինայի, Մոլդովայի ու Վրաստանի հայցերը ինչ եղան, ինչ ճակատագրի արժանացան, կոնկրետ Վրաստանի դեպքում ոնց որ թե այնտեղ հույս չկա, ամենայն դեպս մոտ ապագայում նման անդամակցության, գիտեք, շատերը նաև միգուցե չգիտեն, բայց Եվրոպական միության անդամակցելու համար բազմաթիվ պետությունը բազմաթիվ կրիտերիաների պետք է բավարարի, սկսած տնտեսական վիճակից, վերջացած ժողովրդավարության, աստիճանի վիճակ, խոսքի ազատության եւ այլ բազմաթիվ են այդ կրիտերիաները։ Մոտավորապես այն, ինչ որ ՍՊԵ-ով է գրված։ Մոտավորապես այն, եւ կան բաներ, որ այնտեղ գրված չեն, որովհետեւ դրանք գրված են Եվրամիության հիմնադիր պայմանագրերում, այսինքն այն պայմանագրերում, որոնք պետությունը ստորագրում է անդամակցելու պահին արդեն։ ՍՊԵ-ում գրված է Հայաստան Եվրամիություն երկկողմ հարաբերություններին վերաբերող հարցեր, իմպլեմենտացիայի ենթակա նորմեր եւ այլ, դա երկկողմ հարաբերություն է, բայց կան համընդհանուր նորմեր, որոնք ընդհանուր են բոլոր անդամակցել ցանկացող պետությունների համար, լինի Վրաստանը, թե Ուկրաինան, թե որևէ այլ պետություն, եւ այսինքն ակնհայտ է, որ նույնիսկ կան պետություններ, օրինակ Թուրքիան, քանի տասնամյակներ թեկնածու է, քանի տասնամյակներ, եւ հասկանում ենք, որ անդամակցելու որևէ հույս տեսանելի ապագայում չկա, Բալկանյան շատ երկրներ կան, որելի շատ երկար տարիներ թեկնածում են։ Դուք ներկայացրիք այլ պետությունների չհաջողված պատմությունները։ Չէ, ես ուզում եմ ասել, բայց ձեր օրակարգում կա այդ գաղափարը։ Ես ուղղակի նաև ուզում եմ ասել, որ այդ չհաջողված պատմության տակ կան նաև օբյեկտիվ հանգամանքներ, այսինքն այնպես չի, որ բոլոր դեպքերում իրենց քաղաքական իշխանության պատճառով է, որ չի ստացվում կամ հետաձգվում է այդ անդամակցությունը, կան օբյեկտիվ հանգամանքներ, օրինակ այնտեղ չգիտեմ, կա որ քո արտաքին պարտքը չի կարող գերազանցել քո հնայի 60%-ը, օրինակ այս պետություններից մեծ մասում այն գերազանցում է, նույնիսկ եթե չեմ սխալվում, Բուլղարիայի, Ռումինիայի դեպքում շատ մոտ էր այդ սահմանին, նույնիսկ այնտեղ կարծեմ իրենք որոշ վերապահումներ արեցին, հեռավոր որ թվականներ, 7 թե 8 թվականներն էին, չէ, ավելի ուշ էր Բուլղարիան ու Ռումինիան, ասած ինչ է, որ մենք մինչև ինչ որտեղ գնալը, մենք նախ պետք է հասկանանք այն ճանապարհը, որը պետք է անցնենք, այդ ճանապարհին մեզ հանդիպող դժվարությունը, սա դեռ ասում եմ, անդամակցության համար անհրաժեշտ թեկնածու դառնալու համար անհրաժեշտ ճանապարհը, դեռ չեմ ասում, թե մենք ուրիշ ինչ ճանապարհից պիտի դուրս գանք, որ այն ճանապարհի վրա կանգնենք, այսինքն մենք մի ճանապարհից հիմա պիտի հետ գանք, սա էլ ասեմ, դուք գիտեք, որ Եվրամիությունը ինքը մաքսային միություն է, այսինքն ինքը ստեղծվել է որպես մաքսային միություն, հետո է արդեն ավել միասնական շուկան ավելացել, միասնական դրամային միջոցը, վալյուտան ավելացել, դա տարիների ընթացքում է եկել ու ամբողջացել, իսկ մի պետությունը գիտեք, որ չի կարող լինել երկու մաքսային միությունների անդամ, դա տեխնիկապես անհնար է, Հայաստանը, ինչպես գիտեք, Եվրասիական տնտեսական միության անդամ է, որը էլի մաքսային միություն է իր միության տեսակով,
մաքսային միություն, այսինքն ապրանքը մաքսազերծվում է անդամ պետություններից որևէ մեկի մաքսա տանը սահմանին, ու հետո առանց մաքս պատտվում է ամբողջ միության սահմանում, ոնց տնտեսվարողը հարմար կգտնի։ Հա, նույնն էլ Եվրամիությունում է, Էստոնիան կարող է մաքսազերծել ու անմաքս հասցնել Պորտուգալիա։ Ինչն է խանգարում, որ Հայաստան դուրս գա ԵՏՄ-ից։ Եթե լինի Եվրամիության անդամակցության հեռանկար, պարոն Եղոյան, իրական հեռանկար։ Բազմաթիվ հանգամանքներ, նույնիսկ եմ ասում, սկսած զուտ տնտեսական հանգամանքներից ու պատճառներից, զուտ տնտեսականներից, այսինքն դուք հիմա տեսեք, թե մենք ինչքան է մեր արտահանումը, հիմա մի քիչ կարող է տարօրինակ թվալ, որ ես լինելով Եվրոինտեգրման հանձնաժողովի նախագահ ասում եմ, թե ինչ որնա ռիսկը, բայց դա միգուցե դա հենց իմ գործն է, այսինքն մենք պետք է գիտենք, հա, մենք կարող ենք ունենալ շատ ցանկություններ, հա, երազանքներ եւ այլն, բայց մենք նախ պետք է իրողությունների հետ հաշվի ընկնենք, մենք պետք է հիմա դնենք թուղթ ու գրիչով, այսինքն ոչ թե նոր պետք է անենք, դա արված է վաղուց, հաշվենք, թե ինչքան ապրանք ենք մենք անմաքս արտահանում Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների շուկա, ինչքանով է շահում այդ տնտեսվարողը, ինչքանով է նվազում նրա ծախսերը եւ այլ եւ այլ եւ այլ, ինչքանով դա կկրճատվի եւ ինչքանով կ փոխարինվի տեսականորեն այդ նույն ապրանքը Եվրամիությունը արտահանելուց, եթե իհարկե հնարավոր լինի ստանդարտներ պետք է բացահայտել, եթե իհարկե դա մեկ, բայց այդտեղ կա նաև դրան գումարած կճանապարհածախս եւ այլ, ասիկա ստանք բոլորը հաշվարկի, բայց սա դեռ տնտեսականն եմ ասում, սա դեռ մաքուր տնտեսական բան ասեցի, բայց երբ որ Սերժ Սարգսյանը 2013 թվականին մեզ բոլորիս տարավ մցրեց մաքսային միություն, որը հետո ԵՏՄ դարձավ, այս ժամանակ խոսք են տալիս, որ Ռուսաստանը կապավի մեր անվտանգությունը, Արցախի, իրենք են խոս տալիս, Արցախի հարցում թույլ չի տա պատերազմ, մենք չենք ունենա կորուստ, Ռուսաստանին ձեռնտու է, որ Արցախը մնա հայկական եւ այլն եւ այլն, Հայաստանի այսպես հովանու ներքո, բայց ադրբեջանցիներ ներխուժում են Հայաստանի հարաբերական տարածքներ, Ռուսաստանը մերժում է մեզ աջակցություն ցույց տալ, Արցախում մեր պարտության այսպես կշիռը եւ ծավալը ցույց է տալիս, թե ինչպիսի դաշնակից էր Ռուսաստանը մեզ, սրանք պատճառներ են, որոնք ապա լեգիտիմացնում են անվտանգային բաղադրիչը ԵՏՄ-ում մնալու իմաստով, իշխանություն պիտի որ հաշվի նստի, չէ՞, այս փաստերի հետ հավատարի մնալուց առաջ ԵՏՄ-ին։ Դե այդտեղ այդ անվտանգային բաղադրիչի մեջ դուք պետք է նաև հաշվի առնեք վտանգային բաղադրիչը, կան ոչ միայն անվտանգային բաղադրիչներ, այլ կան նաև վտանգային բաղադրիչներ, եւ մենք պետք է ճիշտ հաշվարկենք իրավիճակը, առանց շտապելու հաշվարկենք իրավիճակը, իդեպ հիմա ոչ ոք չի շտապում, եթե տեսնեք մեր նման պետություններից որևէ մեկը, նույնիսկ Վրաստանը, տեսեք, Վրաստանը, որ այնտեղ դիմել է թեկնածության համար, դուք տեսնում եք Վրաստանը հիմա ինչպես է իրեն պահում, Վրաստանը, խնդրեմ ուշադրություն դարձրեք, նկատում եմ ռուս-ուկրաինական կոնֆլիկտի կոնտեքստում, ինչպես է իրեն դրսևորում, ամենայն դեպս ակնհայտ է, որ բայց այն փաստերը որ չի կարելի չտեսնել, ոչ այնպես, ինչպես Եվրամիությունը ակնկալում էր, եւ դա բացահայտել են իրենք, ասում որ իրենք մի քիչ այլ վարքագիծ էին ակնկալում միանալ սանկցիաներին եւ այլ եւ այլ, հիմա դուք այս կոնտեքստից, ես խնդրում եմ, սա միշտ հաշվի առ ցանկացած թեմայից խոսելուց, ես միշտ խնդրում եմ, մենք նայեք շուրջը ինչ է կատարվում, նայեք մյուսները իրենց ոնց են պահում այդ միջավայրում, եթե դուք տեսնում եք, որ ձեր շուրջը ոչ ոք կտրուկ գործողություն չի անում, շատ ոչ խելամիտ կլինի, եթե դուք էլ գործողություն եք, բայց կտրուկ գործողություն անելու առաջին մարտիկ ունենալ, պարոն Եղոյան, փաստարկները դաշտում ունենալ հաշվարկներ, ռացիոնալ փաստարկների, հիմա նկատի ունեք դուրս գալու համար, չէ, այսինքն գոնե իրավիճակի ճիշտ գնահատակը լինի, որ ՀԱՊԿ-ն ասենք անվտանգային հովանոց չի եւ ԵՏՄ-ներքաներ մեզ, իրավիճակը հիմա այս հարցազրույցը եթե մենք վարենք, ես էլի եմ եղել, չէ՞, ձեր երբեմն 2 ամիս առաջ էր, 3 ամիս առաջ էր, էլի եմ ժամանակել, մենք էլի այս թեմայից ենք խոսում, այ իրավիճակը այսպես, հիմա այնպեսին է, ինչպես 3 ամիս առաջ էր, այնպեսին է իրավիճակը, չէ՞, կսպասենք ուկրաինական պատերազմի ավարտին, բայց ավարտին չէ, բայց գոնե իրավիճակը այսպես արձակ պատերազմյան վիճակի երևակվելուն պիտի սպասենք, այսինքն որ գոնե ակնհայտ լինի, թե ինչ աշխարհ է գալիս այս կոնֆլիկտից հետո, բազմիցս չէ, մի քանի անգամ այսպես
այս տաղավարում նաև մարդիկ են եղել, ասել են, որ Հայաստանը ստացել է հրավեր Եվրամիությունից տեկնածու դառնալ։ Այդպիսի տեղեկությունները իսկապես շրջանառվել են, եղել է այդպիսի բան վերջին շրջանում։ Նման պրակտիկա չկա սովորաբար, այսինքն չէ, նկատի ունեմ Եվրամիությունը այդպես չի հրավիրում որևէ մեկը, այն պետություններն են միանալ եվրոպական ընտանիքին։ Դե ես ասեցի, չէ, դա ինչ երկարատև ու բարդ գործընթաց է։ Նկատի ունեք թե ակնարկ, որ դիմել, տեկնածու դառնալու որ օրերից մի օր։ Այո։ Դժվար չեմ կարող ասել, անկեղ չեմ կարող ասել, ես որն եմ իմ շփումների մեջ նման ակնարկներ չեմ, եթե խոսում ենք, տեսեք, եկեք տարանջատենք, էլի հարցերը, մի զամբյուղի մեջ չդնենք ամեն ինչ, եթե խոսում ենք հենց կոնկրետ թեկնածու դառնալու դիմումի մասին, ոչ թե ենթադրենք ավելի սերտ համագործակցել, եւ այլն, նման ակնարկ ես անկեղծ, ես որ իմ շփումներում, ես շատ եմ շփվում իրենց հետ, չեմ ստացել, չգիտեմ, այսինքն լավ, լավ, եթե հերքում եք, ես չեմ հերքում, ես ասում եմ, ես չեմ ստացել, ես կարող եք նախապես այդ հարցը, որ ասեիք, ես գործադիրից էլ կճշտեի, իրենք ստացել են թե չէ, ավելի կոնկրետ այլ պաշտոնյաների հետ կփորձենք հարցազրույցի ընթացքում ճշտել։ Դուք եւ այսինքն ԿՊԱ-ական պատգամավորները եւ Նիկոլ Փաշինյանը քաղաքից դուրս եկ, ինչպես հասկացանք շաբաթ-կիրակի օրերին կամ դրանից մեկ օրը եւ վերահաստատել եք երկու ըստ Իշխանամետ Մամուլի, որ հավատարիմ եք մնալու տարածաշրջանում խաղության դարաշրջան բացելու ձեր խոստմանը եւ խմբակցության այդ հանդիպման ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտնել է, որ մինչեւ տարեվերջ տրամադրված եք խաղության պայմանագիր կնքել, դուք հաստատում եք այս տեղեկությունը, որ նման խոսակցություն եղել է։ Ես էթիկապես ճիշտ չեմ համարում վարչապետի խոսքերը, այսինքն այդ հանդիպման, նկատեմ, փակ հանդիպումից ուղղակի վերցնել ու սղագրության նման ձեզ ներկայացնել։ Իսկ ժամկետի մասով միջև տարեվերջ տրամադրված եք։ Տեսեք, ժամկետի մասով հետևելն է, դա բարդ գործընթաց է, եւ ինչպես նախորդ հարցի մեջ ես ասացի, որ շատ գործընթացներ կախված են մեզանից դուրս գտնվող իրողություններից, այս դեպքում եւս, այսինքն այստեղ էլ մենք պետք է հաշվի առնենք համաշխարհային գործընթացները, մեր ժամկետները։ Չէ, բայց տրամադրված եք մինչև տարվեր կնքել խաղության պայմանագիրը, այսինքն եթե բարենպաստ դեպի իրադրություն։ Տեսեք, եթե հաջողվի մոտեցնել տեսակետները, գիտեք, որ երկու մոտեցում կա, դիտարկել հայ-ադրբեջանական հարաբերությունները, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները, Հայաստան-Ադրբեջան դիտարկել Արցախի հարցը ներառյալ, թե ոչ ներառյալ, երկու մոտեցում կա, հա, եթե հաջողվի տարանջատել այս երկու հարցերը իրարից, բնականաբար իրավիճակը ավելի կհեշտանա, որտեղ եթե այն հարցն են քննարկում, այնտեղ խնդիրները լուծվելու ավելի մեծ հավանականություն ունեն, քան եթե Արցախի հարցը ներառյալ են քննարկում, թե Արցախի հարցն են այդ փաթեթի մեջ քննարկում, այդտեղ խնդիրները, այսինքն տեսակետների տարբերությունը շատ է, բարդությունները մի քիչ ավելի շատ են, հետևաբար ժամանակը ավելի կերկարի եմ կախտեսնա, բայց եթե հաջողվի տարանջատել, դա կլինի արդեն լրիվ ուրիշ իրավիճակ, որտեղ այնտեղ այդքան շատ, որ ասեմ, պրոբլեմատիկ հարցեր, ու կամ բայց սամանազատումն է, ապաշրջափակումն է, գերիների վերադարձ, էլի հարցեր կան, բայց համենայն դեպս անլուծելի հարցեր չեն, ինչպես Թումե Ղարաբաղյան հարցը։ Ղարաբաղյան հարցում ուղղակի տեսեք, նույնց եմ էլի ասում, այնտեղ նա խաղացողներն են ավելի շատ, ու գիտեք, որ այնտեղ կա նաև Մինսկի խմբի համանախագահություն, որտեղ ամերիկյան կողմը վերջերս համանախագահող նշանակեց, նրանով իսկ ցույց տվեց, որ ինքը ցանկանում է աշխատել այդ ձևաչափում, ընդ որում նշանակեց մի այնպիսի մարդու, ով ունի շատ հարուստ փորձ նման ձևաչափերում։ Եվ Բլինքենի կաբինետում է աշխատում, կարծեմ կաբինետում է աշխատում, նաև նրա ուրեմն փորձը հաշվի առնելով, այսինքն այս նշանակումից ինձ համար ակնհայտ դարձավ, որ իրենք այս ձևաչափում ցանկանում են աշխատել եւ չեն ցանկանում այն սառեցնել։ Եթե սառեցնելու ցանկություն լիներ, այլ նշանակում կլիներ, ավելի միգուցե պասիվ, ավելի այսպես
Թեկնածուի, հա, ոչ շատ ներգրավված նման կոնֆլիկտներում, ես այլ բան կհասկանայի, բայց այս նշանակումից ես հասկանում եմ, որ իրենք ցանկանում են այդ ձևաչափում աշխատել մեկ, դե Ռուսաստանի ու Ֆրանսիայի համանախագահողներն էլ էլի պակաս ակտիվ չեն, գալիս գնում են տարածաշրջան, վարչապետի հետ ունեցան հանդիպում երկուսը վերջերս, Ֆրանսիայի Ռուսաստանի համանախագահները, մի քանի ամիս առաջ էր, նրանք գումարած ռուս խաղապահներն են այնտեղ կանգնած, էդ էլ մի գործոն, ու հետևաբար նաև ինչքան շատ են խաղացողները, այնքան շատ են շահերը, ինչքան շատ են շահերը, այնքան բարդ է խնդիրը. Իսկ հայտնի է այն գինը, որ մենք բոլորս վճարելու ենք խաղաղության պայմանագիր կնքելու դիմաց, այսինքն դուք գիտեք այն սահմանը, որը չի կարող անցնել կառավարող քաղաքական ուժը խաղաղության պայմանագիր գծելու, դրան ընդդիմադիրները ասում են կարմիր գծեր, ես չեմ ուզում այդ կարմիր գծերը Այնպիսի տպավորություն է, որ մենք մտավախություն է այն է, որ դա Առուծախի պայմանագիրը չի, որ գնից եք հարցում, էթնիկ զտում տեղի չունենա, այ դա է մտավախություն, դա ես մի քիչ առաջ էի խոսում, Արցախում չէ, հենց դրանից է էլի ես մի քիչ առաջ խոսում, դիտարկում ենք միասին թե առանձին, այսինքն երբ այդ հարաբերությունը, ադրբեջանական հարաբերությունը դիտարկում ենք Արցախի հարցը ներառյալ, խնդիրը բարթանում է, բազմաթիվ գործոններ են այդտեղ առնվում և իրավիճակը իսկապես բարդանում է, այսինքն կնքես թե չես կնքի պայմանագիր, բարդ իրավիճակ մենք ունենք այնտեղ Արցախի հարցով, նկատի ունեմ, երբ այդ հարցը դիտարկում ես առանձին հայ-ադրբեջանական հարաբերությունից, այսինքն երկու էլի հայ-ադրբեջանական հարաբերությունների մաս է, բայց երբ մնացած մյուս բոլոր մասերից առանձին ես դիտարկում, երկու առանձին այսպես ասած գծով ես, հա, քննարկում, սա առանձին ես քննարկում, նա առանձին ես քննարկում, այս քննարկվելիք հարցերի շրջան բանը կոնտեքստը փոխվում է, եւ հետեւաբար այդ ռիսկերն էլ էստեղ մի քիչ ավելի այլ են, քան եթե Արցախի հարցն էլ այս բոլոր հարցերի հետ խառը միաժամանակ մոդելավորենք պրոբլեմը եւ այն սցենարը, որ կարող է լինել, հա, ենթադրենք Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջան կնքում է խաղաղության պայմանագիր այ բոլոր հարցերի ներառմամբ, որոնք դուք ասեցիք, թողնելով Արցախի հարցը մի կողմ։ Իդեպ այս տեսակետին նաեւ ոնց հասկանում ենք Ռուսաստանի Դաշնությունը եւ Արցախից ինչքան պաշտոնյաներ հետ խոսել ենք, նրանք եւս ասել են կամ շրջանցել Արցախի հարցը կամ գրել, որ հետագայում քննարկումները պետք է շարունակվեն, հա, տեսականորեն 2-3 տարուց Ադրբեջանը Ռուսաստանին, օրինակ եմ ասում, դուք հիմա կարող եք ասել, դեռ Ռուսաստանը չի գնա, բայց տեսականորեն, հա, հասնում է նա, որ ռուսական զորքերը դուրս են գալիս եւ փաստի առաջ են կանգնացնում ադրբեջանցիները, արցախցիներ, կամ դուք ապրում եք ինչպես ադրբեջանի քաղաքացիները, որովհետեւ ռուսները 6 ամսից գնալու են, կամ էլ հեռացեք։ Եթե Արցախի հարցին հիմա որևէ լուծում չլինի երաշխիքներ անվտանգային իրավունքների, այս սցենարը դուք վտանգ չեք տեսնում, որ լինի Հայաստանը համարի չունենա։ Ձեր ասած սցենարը, Ռոբերտ ջան, կարող է լինել նաև հարցի թղթային որևէ այլ լուծման դեպքում, այսինքն նույնիսկ եթե տրվի միջազգային խաղապարներին կամ միջազգային ասեք, դե դուք ասում եք դուրս գան գնան, չէ՞, կամ նոր խաղացողներ ներգրավեն խաղապար զորակազմում, դուք մենք հիմա արդեն դուք անքան լայն դաշտ բացեցիք քննարկումների, սկզբից ասում եք գնան, հիմա ասում եք չէ, իրենք գնան, ուրիշները գան, հավանական լուծում, եթե ուրիշները գան, ովքեր գան, պետք է դա էլ հաշվի առնենք, ովքեր են, որ կա, եթե հիմա երաշխիքներ, ձեր ասածը գիտեք բազմաթիվ անհայտներով հավասարում է, որը ես որը անհնար է լուծել, այսինքն եթե հիմա երաշխիքներ չեն ստացվում, ընդհանրապես միջազգային երաշխիքներ, չէ, բայց ձեր հարցի հիմքում, ձեր հարցի, ձեր հարցի ավտոբուսային եւ իրավունքների հետ կապված Ադրբեջանը կարող է շատ հանգիստ էթնիկ զտում իրականացնել, ասելով կամ գնում են ռուսները գնացին, կամ ձեր հարցի հիմքում այն է, ձեր հարցի հիմքն են այդ, իսկ ինչ կլինի, եթե երաշխիք տվողներից մեկը թողնի ու գնա, այդ է, չէ, ձեր հարցի հիմքը, հետո էլ հարցի երկրորդ մասով ասում եք, բայց եթե երաշխիքներ հիմա չունենանք, հիմա չարձանագրված երաշխիքներ կան, չարձանագրված թղթի վրա, նկատի ունեմ ռուս խաղապահները, այդ երաշխիքները, ես էլ ասում եմ, եթե գետնի վրա իրավիճակ փոխվեց, եթե գետնի վրա իրավիճակ փոխվեց, էական չի լինելու, թե 3 տարի առաջ ինչ է արձանագրվել թղթի վրա, ես հենց սա եմ ասում, այսինքն հիմա արձանագրես, չարձանագրես, եթե երաշխիք տվողը
տվողի գործողություններում ինչ-որ բան փոխվեց, փոխվելու է։ Միգուցե երաշխիք տվողին է պետք փոխել այդ բaragayum։ Դե դեպքում դուք հարցը ուրիշ ձև արդեն պետք է ձևակերպեք, բայց դուք այդ հարցին չեք տվել։ Լավ, եկեք կարող եք նորից ձևակերպել, փորձենք գտնել լուծումը։ Վտանգը, վտանգը դուք չափել եք, ինչ վտանգ կարող է լինել, եթե Արցախի հարցը դուրս թողնվի Հայաստան-Ադրբեջան հարաբերություններից։ Ես կրկնում եմ, դուրս թողնվի է, թե ներառվի է, ձեր ասած վտանգները մնում են։ Ներառված ժամանակ էլ կարող է մնալ։ Նույնիսկ այն պարագայում, երբ գրեն ստորագրեն, որ նույնիսկ այն պարագայում, երբ խաղապահների մանդատը լինի միջազգային, մենք տեսել ենք, թե միջազգային խաղապահների մանդատի տակ գտնվող տարածքներում, աշխարհի տարբեր կետերում ինչեր են եղել։ Այսինքն եկեք էսել, հա, չիդեալականացնենք այս մանդատ կոչվածն չի իդեալականացնենք։ Գետնիվ ենք պիտի կառավարենք իրավիճակը մեր կողմից, հա, հաշվարկելով թե ինչ է փոխվում աշխարհում, ես սա եմ ասում։ Եթե գետի վրա իրավիճակ փոխվեց, նույնիսկ եմ ասում, որևէ թուղթ էական չի լինի։ Հիմա այս վերջի քանի տարում քանի թղթեր առվոչիչ դառան, քանի թղթեր առվոչիչ դառան կնքված 90-ականներին աշխարհում։ Չէ, բայց կոնե իրավական ձևակերպումներով փաստաթուղթ կունենա Հայաստանը եւ Ադրբեջանը կկարողանա ասել, որ դու խախտեցիր կոնկրետ դա պետք է այդտեղ մեր պայմանավորվածությունները կամ պայմանագրի դրույթները։ Հետևալ հարցին պատասխան, թե ինչ ձևակերպում։ Հիմա դա էլ պետք է ասել, դա ինչ երաշխիք պիտի լինի։ Ստատուս, խաղապահների ստատուս, տարածքի ստատուս, ուղակի անվտանգության երաշխիք, նկատեմ, խոստումի, գրավոր խոստումի մակարդակով, որևէ գերտերության կողմից, սա էլ մի այլ տեսակ է, հա, չգիտեմ, որևէ ազատ, այսինքն, այնքան շատ են տարբերակները։ Դե ավելի լավ, դրանից որևէ մեկը չընտրելը, պարոն Եղոյան, չի հանգեցնի 2-3 տարուց հետո ընդհանրապես չունենալ ոչինչ եւ փաստի առաջ կանգնել Ադրբեջանը։ 2-3 տարուց հետո նույնց եմ, եկեք նույնց, ես չէ, դա ժամկետը հիմա չէ, եկեք նորից ասենք, էլի, եթե մենք խոսում ենք ռուս խաղաղապահներից, հիմա իրենք այնտեղ կանգնած են եւ պիտի շարունակեն կանգնել, եւ եթե գա մի պահ, երբ իրենք չցանկանան կամ չկարողանան այնտեղ կանգնել, իրական չի լինի, թե այդ պահից 3 տարի առաջ փաստաթղթերի մեջ ինչ է ամրագրվել, ես հենց սա եմ ասում։ Էական չի լինի արդեն, եթե գետնի վրա իրավիճակը փոխվեց, փոխվելու է։ Եթե մենք չենք խոսում ռուս խաղաղապահներից, եթե մենք խոսում ենք այլ խաղաղապահներից, եթե մենք խոսում ենք այլ երաշխիքներից, այլ պետությունների կողմից տրվելիք, սա արդեն այլ հարց է, որը հիմա մենք պիտի հաշվի առնենք, որ հիմա մենք գետնի վրա ունենք մի իրավիճակ, մենք այս իրավիճակը քանդենք, այլ իրավիճակ ստեղծենք, այլ խաղացողների ներգրավելով, մտածելով, որ 3 տարուց իրավիճակը այսպես թե այնպես փոխվելու է, սա է ձեր առաջարկը։ Թե ուղղակի, այսպես ասած, բան, կառավարել իրավիճակը հնդացս, հա, չէ, ոչ ապոկալիպսիս պատկերացնելով, ոչ էլ ինչ-որ երազանքների գիրքն այնտեղ։ Ինչպես է հայկական կողմը կառավարելու իրավիճակը, եթե Ադրբեջանը այդ հարցը դնի, հեռացեք ռուս խաղապաներ, ո՞նց է կառավարելու։ Ես չգիտեմ, էլ ո՞նց, ես էլ չգիտեմ, էլ ո՞նց ասեմ։ Չէ, դա հիմա կոնկրետ հարց է տալիս։ Դա նույնիսկ եմ կրկնում, ձեր հարցը։ Դե դուք ասում եք կառավարեք իրավիճակը, ես դա եմ ուզում հասկանալ։ Կառավարել իրավիճակները, որ այդ ժամանակ այդ հարցին անդրադառնաս։ Այ այդ ժամանակ այդ հարցին անդրադառնաս։ Դուք էիք ասում, որ Ադրբեջանը այդ հարցը կարող է դնել։ Չէ, չէ, նկատի ունեմ միջազգային խաղացողների մակարդակով հարցին անդրադառնալ։ Եթե հիմա այդ հարցին անդրադառնաս, ստացվում է, որ դու ես քանդում իրավիճակը։ Դու ես քանդում ստատուս քո գոյություն ունեցող։ Դու ես փլուզում արկա անվտանգության համակարգը։ Եթե Ադրբեջանը այդ հարցին անդրադառնա 3 տարուց, Ադրբեջանը այդ հարցը դնի։ Եվ ինչ-ինչ պատճառներով մենք տեսնենք, որ հանկարծ կարող է Ադրբեջանի ասածը անցնել, իսկ դա համաձայնեք, որ կլինի գլոբալ, այսպես շրջադարձ, հա, համաշխարհային ընդհանրապես ուժերի դասավորվածության մեջ։ Էդ էլ ֆիքսենք, հա, թե դա ինչ աստիճանի շարժի հետևանք կարող է լինել։ Եթե Ադրբեջանը պահանջի եւ Ռուսնեն դուրս գա, հա, հասկանանք, թե դա ուրեմն այդ ինչքան պիտի աշխարհը փոխված լինի ընդհանրապես 3 տարուց, որ նման բան հնարավոր լինի։ Որովհետև պարոն Եղան, այն տարբերակը որ դուք ասացիք, մենք դեպքում արդեն մեր լուծումներով կարանք։ Ու այնպես չի, որ դա անհնար կլինի հենց այդ ընթացքում լուծել, այնպես չի, որ հիմա պետք է սկսես այդ մասին մտածել, որ 3 տարուց
հասնես դրան։ Որովհետև Արցախի հարցի տարածումը, եթե այդ պահին որևէ մեկը հետաքրքրված չեղավ այդ հարցով, 3 տարուց նկատի ունեմ, հա, որևէ այլ միջազգային խաղացող հետաքրքրված չի լինելու։ Հասկանալ, եթե ձեր ասած տարբերակը հարցստամ շարունակենք, հա, Արցախի հարցի տարանջատումը Հայաստան-Ադրբեջան հարաբերություններից ենթադրում է այնտեղ անվտանգային մշտական երաշխիքներ, տևական ժամանակ։ Մենք հակառակնել ենք ենթադրում, ռոբերտ ջան, քննարկումներ ենք ենթադրում։ Եթե հարցին չի անդրադառնում, եթե անդրադառնում ես, էլի ենթադրում եմ, որովհետև ամեն դեպքում, ես նույնիսկ եմ ասում, հիմա աշխարհում ՄԱԿ-ի անդամ պետությունները ունեն անվտանգային խնդիրներ։ ՄԱԿ-ի անդամ պետությունները ունեն ընդհանրապես, կներեք, բայց գոյութենական խնդիրների առաջ են կանգնած։ Ճանաչված պետությունները դրոշը ՄԱԿ-ում կանգնեցված։ Դուք ասում եք հիմա թղթի վրա, այսինքն ՄԱԿ-ի անդամությունից այն կողմ էլ ի՞նչ կա։ Այսինքն պատկերացնենք, էլի դուք հիմա այս հարափոփող այս շրջանում ի՞նչ եք ուզում թղթի վրա արձանագրել, որ 3 տարուց այդ ձեր արձանագրումը ցեզ համար ավելի ուժեղ երաշխիք լինի, քան գետնի վրա գործող երաշխիքները։ Ես դա չեմ հասկանում։ Այսինքն պետությունը գնացել ՄԱԿ-ի անդամա դարձել, այսօր գոյութենական խնդրի առաջ է կանգնել։ Լինել չլինելու հարցի առաջ է կանգնել։ Դուք չճանաչված պետության մասին ասում եք, իսկ կլինի՞ է չճանաչված պետությանը թղթի վրա ինչ որ երաշխիքներ տան։ Հա մի գուցե եւ կլինի։ Ոնց որ ճանաչվածներին էին տվել ժամանակին հետո։ Հա, դա երևի թե այդ հարցը պետք է տալ հյուսիս, դեպի հյուսիս։ Այդ հարցը պետք է տալ, որովհետեւ 4 ուղությամբ է քանդվում։ Էդմոն Վարքյանն էլ օրերս հատուկ անձնարարությունով դեսպանը գրեթե կրկնեց այն, ինչ որ դուք եք ասում, Հայաստան-Ադրբեջան առանձին, առանձնացնել Արցախի հարցը կամ շարունակել քննարկումները կամ կոմպլեքս հանուցել։ Կարելի է ենթադրել, որ կառավարող ուժը այսպես միասնակ, չասեմ միասնական, բայց վերջնական պատկերացում չունի, թե այս բանակցությունները, որոնք արդեն իսկ ընթանում են, ինչպես են ավարտվելու։ Ձեր վերջնական տեսակետը ո՞ն է։ Բանակցությունը դու մենակ չես խոսում։ Նույնիսկ մենակալվող գործի մեջ ես ընթացքում հազոր մի փոփոխություն մտցնում, քո մենակ քո կողմից պլանավորված, մենակ քո համար, մենակ քո կողմից արվող գործի մեջ նույնիսկ, ասենք տուն ես կառուցում, ընթացքում հազոր մի փոփոխություն ես անում, բայց ասում եք բանակցության մասին պատկերացում, վերջնական արդյունքի մասին, բայց մենակ չես բանակցում, դիմացդ ուրիշ ուժեր կա, միջնորդներն էլ գումարած։ Այսպես ձեր դարակները կան, այդ ամբողջ խոսակցության մեջ դու ո՞նց կարող ես այս գլխից գնալ մտնել սենյակ, ասել դես էս արդյունքով էս սենյակից դուրս եմ գալու։ Չէ, բայց կա վերջնական պատկերացում, դուք ինչի եք ձգտում որպես կառավարող ուժ, որովհետև ձեր նախընտրական ծրագրում անգամ անջատում հանուն փրկության այսպես նախագիծը կամ թեզներ գրված, հա՞։ Այո, ամեն ինչ էլ հնարավոր է։ Մենք ձգտում ենք այդ պահին, մենք այդ պահին հնարավոր առավելագույնին, այդ պահին հնարավոր առավելագույնին։ Դա է մեր ձգտումը։ Եթե որևէ պահին հնարավոր է անջատում հանուն փրկության, մենք կձգտենք դրան։ Եթե որևէ պահին հնարավոր է իրավիճակը սառեցնել, պահել այդպիսին հայությանը, պահել Արցախում, ամրացնել Արցախում, Արցախը դարձնել ավելի բարեկեցիկ տարածք, ապրելու համար ավելի, այսպես ասեմ, ինչ ասեմ, չասեմ գրավիչ, բայց որ ավելի շատ մարդիկ ձգտեն գնալ ապրել Արցախում, հա, արցախցիները ու ոչ միայն արցախցիները, հա, այդ պահին էլ կանենք, հաջորդ պահին կմտածենք այլ հնարավորությունների մասին, այսինքն այնպես չի, որ մի կոնկրետ վերջնակետ ես դնում, վերջնանպատակ ես դնում ու անկախ քո շուրջը կատարվող իրավիճակից դու միշտ գնում ես այդ ուղությամբ, այդպես կներես, բայց այդպես տեղ չես հասնի։ Ո՞րն է պլան B-ն, պարոն Եղոյան, ես այնպես չստացվի նույն հարցի շուրջը պտտվում։ Ну, բայց ստացվի։ Ուղղակի տեսեք, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունը այսպես գլոբալ մեծ մակարդակում անհնար է պատկերացնել առանց Արցախի հարցի, եւ շատ արհեստական կստացվի, կնքեն երկու պետությունները ինչ որ այսպես խաղության դարաշրջանի մասին համաձայնագիր, պայմանագիր թողնելով ական, որը կարող է ցանկացած պայի պայթել։ Ինչի, ինչքան արժեք ունի այդ պայմանագիրը, որը կարող է կասկածի տակ դրվել ցանկացած պայի։ Ձեր հարցին է հենց պատասխանում։ Այնտեղ խաղացողները այնքան շատ են, որ այդ հարցը նույնիսկ արդեն միջազգային իրավունքի տեսանկյունից, արդեն զուտ հայ-ադրբեջանական հարց չի, որովհետև այն միջազգային մանդատով
միգուցե արդեն կարող ենք ասել նախկինում գործող իրավակ միջազգային իրավակարգերի ժամանակ, բայց համոզված եմ, այս ընթացքը ցույց է տալիս, որ ես նույնը պահպանվելու է։ Իմ Մինսկի խումբը նկատի ունենք։ Մինսկի խումբը իր մանդատը եւ իր Մինսկի խմբի ասենց առաքելությունը ու քաղաքականությունը ու ազդեցությունը, հա՞։ Անկախ իրենց մեջ հարաբերությունների վայրերումների։ Որովհետև չեն չեղարկել հենց իրենք օրինակ։ Հենց իրենք, հա, եթե ես տեսնեի, նույնս եմ ասում, ինձ համար օրինակ դա շատ մեծ ցուցիչ է։ Շատ մեծ ցուցիչ է ամերիկյան կողմի համանախագահի նշանակում։ Հիմա դուք տեսեք, ասում եք ական, չէ՞, ասեցիք։ Հիմա առանց այդ ձևաչափի, այդ հարցը նույնիսկ իրավական տեսանկյունից հնարավոր չի լուծել։ Նույնիսկ իրավական, որովհետև դեր ինչա կոչվում Մինսկի խումբ, չէ՞, որտեղ այն թվականի ԵԱԿ-ները մինչև այդ ԵԱԿ-ի իրավանախորդը, որտեղ ո՞ ձևավորվել է այդ ձևաչափը, սա այդ ձևաչափը սահմանում է, որ վերջնական Արցախի հարցի վերջնական լուծումը պետք է փաստը թղթավորվի այդ ձևաչափում իրենց, այո, մնացածները օսպիսի հովանու ներքո կայացված պայմանագրով, հա, ու այս 30 տարի հետ էին քննարկում այդ ձևաչափը։ Հիմա այդ ձևաչափը ճգնաժամի մեջ է, հիմա, որովհետև ձևաչափի համանախագահողներն են հակամարտության մեջ։ Կվերջանա այս հակամարտությունը, ես չգիտեմ երբ, թե կարող եմ կանխատեսել։ Ես համոզված եմ, որ սա ավարտից հետո ոչ Ռուսաստանն է որևէ տեղ գնալու, ոչ ԱՄՆ-ն, ոչ Ֆրանսիան։ Իրենց ազդեցությունը իրենք պահպանելու են այս կամ այն չափով։ Այդ պահպանված ազդեցության ծավալներով իրենք վերադառնալու են այս խոսակցությանը։ Ես դառնում կասկած չունեմ, ուզի Ադրբեջանը, ուզի Հայաստանը, չուզի Ադրբեջանը, չուզի Հայաստանը կամ այլ մեր քաշային կատեգորիայի երկիր, թե չէ։ Դատելով իհարկե գլոբալ խաղացողները շատ հետաքրքրություն ունեն նաև Արցախի հարցում եւ ցույց են տալիս տարբեր առիթներով, դատելով նրանից, որ այս պայդրությամբ գոնե հիմնական այսպես հարթակը բանակցությունների արևմուտքն է, այսինքն Բրյուսելն է, հա, 4-5 անգամ այնտեղ, 1 թե 2 անգամ Մոսկվայում են երկու երկրների ղեկավարներ հանդիպել, կարելի ասել, որ այսպես կողմերը ավելի շատ հենց Բրյուսելի պատկերացման շրջանակում են փորձելու գտնել լուծում։ Ինչ նկատի ունեմ, ժամկետայնության վերջնական կարգավորման հասնել, թե չհասնել, եթե Ռուսաստանը ժամկետական հանրապետություն Արցախի հարցի, տեսեք, Ռուսաստանը ժամկետը ձգելու, այսպես հերրու ապագայում հարցը կարգավորելու կողմնակից է, արդյունքյան համանախագահներ ամեն առիթով ասում են վերջնական կարգավորում տալ հարցին, հարցս հետևյալն է, արդյոք փորձելու են վերջնական կարգավորման հասնել կողմերը, դատելով նրանից, որ հիմա հիմնական միջնորդը ոնց հասկանում են Բրյուսել։ Ձեր հարցի պատասխանը, ձեր հարցի մեջ կա, ձեր հարցի պատասխանը, այո, ձեր հարցի մեջ կա, ոչ այո, ոչ էլ ոչ, ես ինձ հետ չեմ հարցազրույցը տարիով, դուք էլ ասեցի, հիմա եթե ձեր հարցի ելակետերը համարենք ճիշտ, այդ հարցի պատասխանը կլինի հետևյալը, նայած թե իրենք համանախագահներով ինչ կոնսենսուսի կգան, շատ պարզ, դուք ձեր հարցի այդ երեք պետությունները համանախագահողներն էին, չէ՞, այսինքն երկու արևմտյան, մեկն էլ Ռուսաստան։ Ռուսաստանը ասում է, հետո են թողնենք քաղաքացիական հարցը, արևմտյան համանախագահները ասում են, ես առանց դա հաստատելու կամ հերքելու, բայց եթե դուք ձևակերպեցիք հարցը այդպես, էդ եմ ասում, որ ձեր հարցի մեջ է ձեր պատասխանը։ Իսկ եթե կոնսենսուս չկա, եթե կոնսենսուս չկա, ուրեմն նրանց միջև նկատի ունեմ ժամկետայնությունը։ Ես էլ նկատի ունեմ, կլինի այն ինչ տեղի ունենում հիմա, այսինքն հարցը էլի կմնա արկախված, եթե կոնսենսուս չկա։ Այդ անկախ իմ ցանկությունից կամ ձեր ցանկությունից, բայց ես ենթադրում եմ, որ նույնս եմ ասում, ինչ-որ փուլում իրենք էլի վերադառնալու են կառուցողական քննարկումների, մի ինչ-որ փուլում, ու կարծում եմ այդ փուլը շատ հեռու չի, հա, եթե պատմական կտրվածքով նայենք, հա, այսինքն եթե արևմուտքն է հիմնական հարթակը հիմա, դա մեխանիկորեն չի նշանակում, որ հենց արևմտյան բանաձևով է լուծում ստանալ, արևմուտքն է հիմնական հարթակը, դա այնտեղ են ավելի շատ հանդիպում բանը, նախ եկեք դա չամբողջացնենք, եկեք նախ Բրյուսելն ու Փարիզը նույն քաղաքները չեն, Բրյուսելը, հա, Բրյուսելն ու Փարիզը նույն քաղաքները չեն, եւ Բրյուսելի նկատի ունեմ Եվրամիության եւ Փարիզի, այսինքն Ֆրանսիայի որպես համանախագահողի շահերն էլ այնպես չի, որ միշտ նույնն են, իդենտիկ են, Եվրամիությունը առանձին մարմին է, Ֆրանսիա պետությունը էլի Եվրամիության անդամ, բայց ամեն դեպքում կարող է որոշակի կետերում որոշ իր արտաքին քաղաքական օրակարգ դելեգացնի
իր վերպետական կառույցին, որը դեպքում էլ կարող է չդելեգացնել։ Հիմա իմ հարցին գա։ Էլ ու մնաց ԱՄՆ-ի մասին, եթե խոսենք։ Վաշինգտոնը էլ առավել եւս ոչ Բրյուսելը, ոչ էլ Փարիզ։ Հիմա մենք չսխալ է, էլի տանջրտել արևմուտքը բոլոր ամբողջ արևմուտքը հարցը մեկն է, պարոն Եղոյան, թե ոչ։ Մեխանիկորեն արդյոք նշանակում է, որ հենց նրանց պատկերացումով են կողմերը գալու ուժը։ Ես այդ հարցը հերքում եմ, ես այդ հարցի ելակետերը հերքում եմ, այնպես չի, որ այդտեղ մի պատկերացում է։ Այնպես չի, որ մի ուժ է այնտեղ, մի ուժ էլ այս կողմից է։ Եվ այնպես չի, որ դա հիմնական հարթակն է։ Այսինքն եթե այնտեղ հանդիպում եղավ, նաև այդ նույն հաջողությամբ Մոսկվայում էլ է, չէ՞, լինում այդ հանդիպումները։ Կարող են, չգիտեմ, այլ ձևաչափերում էլ լինել հանդիպումներ։ Վրաստանում հանդիպեցին Հայաստանի արտգործնախարարն ու Ադրբեջանի արտգործնախարարը։ Հիմա ինչ ասեմ, ոչ որ վերացական։ Չէ, եվրամիացյան միջնորդությամբ էր Տավիո Գլարը տարածաշրջան էր եկել մինչև այդ հանդիպումը։ Հասկանալի է, բայց մենք մի քիչ առաջ խոսում ենք այն մասին, որ այնպես չի, որ Վրաստանն էլ իր արտաքին քաղաքականությունը կառուցում է ամբողջովին եվրամիացյան սրտով։ Դայր մենք առանձին խոսեցինք, այսինքն իրավիճակը սև ու սպիտակ չի, էլի, այնպես չի, այստեղ սևերը, այնտեղ սպիտակները, հիմա այս կողմ ենք լինում, թե այն կողմ ենք լինում, այսպես է լուծվում հարցը, թե այնպես է լուծվում։ Ավելի լավ, եթե սև ու սպիտակ չի, պարոն Եղոյան, Ալիևը հույս է հայտնում, որ մի քանի ամսվա ընթացքում կաջողվի ավարտել խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները, ինչից հետո փաստորեն հասկացանք, որ ԿՊ-ն նիստում եւս տրամադրված են մինչև տարեվերջ պայմանագիր կնքել, մի մարուկ կա, Ալիևը Իտալիայում ասում է, որ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները հիմնված են լինելու Բաքվի առաջարկած 5 կետերի վրա, որոնք ընդունել է Նիկոլ Փաշինյանը Բրյուսելում, իսկ Հայաստանի կետերը քննարկվելու են, թե չէ, այսինքն եթե այս մարդը ասում է չի քննարկվելու, միայն իմ կետերն են, Հայաստանը միակողմանի ընդունելու է Բաքվի այսպես պահանջները եւ ասի, որպես ելակետ, ես էլ հակառակը հիմա կարող եմ ասել, բայց որևէ ադրբեջանցի լրագրող չի գնա իրենց որևէ պատգամավորի, ասի, բայց հայերն էլ ասում են, ցավալով չհամեմատվենք։ Չէ, խոսքի ազատության հարցը չի, այսինքն դուք դա ընդունում եք որպես ելակ, հա, բայց հարց է տալիս պարոն Եղոյան։ Ինքը ասում է, ես եմ լավը, ես եմ ճիշտը, ես եմ ուժեղը, այսինքն դուք հիմա ինձ եկել, բայց ինքը ասում է, այդպես պիտի ասի։ Ինքը ինչ խորթի է, այդ մասին պիտի խոսա, բայց ոչ չի ասելու։ Ոչ, սենց խնդիրներ ունենք, այսպիսի խնդիրներ ունենք, այնպիսի խնդիրներ ունենք, ռուսները սա են ասում, արևմուտքը նա է ասում, Բրյուսելը սա ասում, Փարիզը նա ասում, հայերը սա են ուզում, պիտի միշտ տարբերակ ընտրենք, դուք ինչի՞ մտ իր կետերի հիմա վրա խաղաղության պայմանագրի կնքումը դուք բացառում եք, միայն իրանց այդ 5 կետերի հիմա վրա։ Հասեք, էլի դուք անընդհատ հարցը անդրադառնում եք սև ու սպիտակի դաշտ։ Պայմանագիրը այնպես չի, որ դնում ես այդ 5 կետ արտագրում ես ու տակը ստորագրվում է, դառնում է պայմանագիր։ Դա ծավալու մի փաստաթուղթ պետք է լինի, բազմատիպ, որտեղ ամեն բառը, ամեն ստորակետը նշանակություն ունենալու։ Ապագայի համար ձեր տեսակետի մեջ նաև Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության իրավունքների ապահովության հարցերն են։ Միջամտ դա ինձ են խոսում, Ռոբերտ ջան, եթե այդ հարցը տարանջատվում է, արդեն են մեր առաջարկած կետերն են գնում են այլ ճանապարհով են։ Կվերանայվեն ձեր կետերը, այսինքն։ Չէ, չեն վերանայվի, կտեղափոխվեն։ Սենց այդ մեզ երկար ժամանակ այդ են քննարկում, այսինքն մի գիծա, մի թրեք հա, կոպիտ ասած, թե երկու թրեք հա, ոնց են ասում թրեք, ուղեցիր հա, մի ուղեգից, եթե հարցերը կտրտվում են մասերի առանձին ուղեգծերով են քննարկվում, բնականաբար մի ուղեգիցում կարող է մի գործընթաց լինի, մի արագությամբ, մյուս ուղեգիցում մեկ այլ գործընթաց, մեկ այլ արագությամբ, բայց մեր առաջացած հարցին պետք է անդրադարձ լինի, որովհետև չի կարող չլինել, որտեղ մեր դրանց հակառակը կլինի ուղղակի Արցախային շահերի ոտնահարում։ Այդ ոնց ասեմ։ Կստացվի, որ ուղղակի իմ հարցը դա էր հենց, եթե ձեր առաջադրած հարցերը հիմա լուծում չստանան, որոշ ժամանակ հետո Ադրբեջանը զարգանալու այնպես, ինչպես ինքն է ցանկանում։ Ես դա եմ ասում, մեր առաջադրած հարցերը այնպիսի հարցեր չեն, որ այսօր պետքա լուծվեն, ու մենք իմանանք, որ լուծվել է ու վերջ։ Մեր առաջադրած հարցերը շարունակական լուծում պահանջող հարցեր են, ամենօրյա աշխատանքով լուծում պահանջող հարցեր են, որովհետև մերը միանվագ գործընթաց չի, որ ասես, այ մենք սա ենք ուզում ու տվեք սա ու վերջ։ Մեր պահանջը ժամանակի մեջ շարունակական լուծում պահանջող պահանջ, այսինքն Արցախի հայերի շահերի իրավունքների պաշտպանություն։ Այնպես չի, որ այսօր երաշխիքը տվեցին, գրեցին, ստորագրեցին, վերջ, կարող ենք ուրախ զվարթ ասել, դե վերջ, հարցը լուծվեց, գնացինք մեր գործերով, հաջորդ պահին է թուղթը կարող ճղեք գցեն, օրինակի համար, եթե աշխարհում չգտնվի մեկը, որ ասի, ոչ, չես կարող թուղթը դու ճղել եւ նետել աղբամանը, իսկ այս պահին աշխարհը այնքան խառն է, որ տարբեր պետությունների, նույնիսկ Ադրբեջանի
քաշեն կատեգորիայի։ Կարող է այս պահին, սեպտեմբեր, օկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր ամիսներին մեկը չգտնվի, որ ասի, այս ինչ մի բանը, որ հայերի շահերի դեմա մի արա։ Դրա համար այս պահին մենք գնում ենք իրավիճակը կառավարելու ուղով։ Արդորձ նախարար Բաքվին մեղադրեց, որ միտված է տապալել խաղության գործընթացը առաջկա ամսվա ընթացքում, սպասում է պարոն Միրզոյանի և Բայրամովի հանդիպումը և նոյեմբերին վարչապետը և Ալիևը հնավոր է հանդիպեն և փաստորեն այս տեսակետը չլսել հայկական կողմի նկատեունի, արտգործնախարարը և չլսելու փորձերը հայկական կողմին հիմք են տալիս կասկածելու Ադրբեջանի խաղության հասնելու մտադրության անկեղծության մեջ։ Հավանաբար սա պատասխան էր նաև Ալիևի Իտալիա մարած հայտարարություններին պարոն Եղոյան, և արդյոք դուք տեսնում եք վտանգ ռազմական գործողությունների վերսկսման, եթե այսպես պրոցես չգնա կամ կողմերը շարունակեն հակադիր տեսակետներ հայտնել գոնե հանրային տիրույթում? Նման վտանգ այս անցած երկու տարիների ընթացքում միշտ էլ եղել է, ու մինչև ես արդեն հոգնել եմ սակետ գնելուց, բայց լավ չհոգնեմ, ևս մեկ անգամ ասեմ, քանի դեռ համաշխարհային փոթորիկը չի ավարտվել, մեր տարածաշրջանում էլ այդ փոթորիկի ազդեցությունները կարող ենք մենք զգալ, ես էլ ոնց դա ասեմ, ոնց ասեմ, Ռոբերտ ջան, քանի դեռ աշխարհում նոր ստատուս քվո չի հաստատվել, նոր խաղաղություն չի հաստատվել, այս փոթորիկից հետո մենք չենք կարող այդ փոթորիկի, համաշխարհային փոթորիկի ազդեցությունից մեզ ապահովագրված համարել, չենք կարող, այս փոթորիկը սկսվել է մեր տարածաշրջանում, կարող եմ ասել, ու կավարտվի, չգիտեմ, միտեղ պիտի որ ավարտվի մի որոշակի ժամանակում։ Ավարտենք մշակութային հարցով, ձեր նախկին թիմակիցը ներկայացում է բեմադրելու Հայկ Մարությանը քաղաքապետը անունով, դուք գնալու եք այդ ներկայացմանը? Չէ։ Ինչու՞։ Հետո քիչ, չգիտեմ, մանխը տեսելի է, ասել ապելի։ Չի հետա կրկրում ինչ բաց այտումներ է անելու Հայկ Մարությանը։ Չէ։ Չէ։ Չէ, անկեղծ։ Շատ տխուր էր, վերջը մեր զրույցի։ Շնորհակալություն։ Factor TV-ում հյուրընկալել ենք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արմա Եղոյանին։